Տեսամ մակարման ալեբախության մեջ, երբ դու զոհաբերման ճամփան էիր հարթում։ Ուզում էին մեկն միշտ զմրսել հայկական հարցը, ուզում էին այս երկիրը տեսնել տերը թաղված, ուզում էին մի հայ մնար, այն էլ թանգարանում։ Դու եկար դավթի սուրսայր սրով, եկար պատրելու կեղծ կարեկցի ու եղբոր բազմադեմ դիմակները, եկար պարապ սրտին ու կյանքին շունչ տալու, հուսահատին փարատելու, թմբիրի ինքնադատապարտվածներին արթնացնելու քո գորշ առաջով, քո խիզախումով, որ ժառանգել է իր խենթերից ու որպես ծանրամեծ, բայց նվիրական հոգս, բասկիտ զարկն ու սրտիտ խորհուրդը պիտի փոխանցեիր նրանց, ովքեր շարունակաբար պիտի հաստատեն ու օծեն Հայաստան աշխարհի հոգևոր ու իրական սահմանները։ Արկադի Զաքարյան, Ագով, Մարտունու շրջանի Միրուշեն գյուղի գումարտակի հրամանատար։ Կար ու չկար այդ հայրենիքը, կարմիր էր այդ հայրենիքը, բայց և սևամպ ու գորշ։ Արևաշող զարթոնքի առաջին կոչով ելար և տուն ու տեղով հեռավոր աշխաբատից եկար քո հայրենի Միրուշեն։ Երերալ չկար Ագո, դու դարձար հպատակ ու առաշնորդ, տեր դարձար այս անտերությանը։ Աղդամի Աբդալ Գյուլապլյու գյուղերից հարցակվող ազերիները անընդմեջ բախվում էին քո ու քո մի քանի տղերքի դիմադրությանը ու ետ շպրտվում։ Միրուշենը Մարտունու դուռն ու դարպասն էր։ Սրտի ձարկը կկանգնեցնեիր Ագո, բայց դուռը ջարդող սողունին ներս չէիր թողնի, որովհետև Միրուշենը Մարտունու զարկերակն էր, ողջ Հայաստանի զարկերակն էր, ու դու, որ 700 տարվա ցավ ու զրկանքի բոցից էիր հառնել, վառված էիր օտարի լծից, ու հիմա վիրավոր թե մեռած, լնգը լանգո, կախտալով, զոհ ու կորստից չվհատվելով, գործդ պիտի առաջ տանեիր այնպես, որ անցյալի մաշված նետերը քո ձեռքերի մեջ կրկին շունչ առնեին ու դառնային շառաչ։
հիմա մենք պիտի կռվենք Արցախի համար, Արցախի հողերը ազատագրելու համար։ Եթե մենք սաղ մնանք, մենք պիտի կռվենք, միջևեր կռվենք, որպեսզի մեր Հայաստանի, մեր հայկական, պատմական հողերը, որտեղ որ լինի Թուրքի ձեռին մեզ 3-4 անգամ, 5 անգամ մեծ հողեր ունենք, պիտի վերցնենք, պիտի մենք կազմենք Հայաստան, մեծ Հայաստան։ Բանը կարող է մենք չլինենք, բայց պիտի մենք մեր սերունդինեն ձևը դաստիարակենք, որ ինչքան մենք ապրենք, այնքան պիտի կռվենք, նպատակս է դա, որ մենք կռվենք մեր ազգի համար, մեր հողերը վերադարձնելու համար։ Եթե ուզում ենք ապրենք, այս հողում պիտի կռվենք, ուրիշ վարիանտ չկա, եթե չկռվենք, կգա մեզ կսպանեն։ Եթե ուզում ենք ապրենք, պիտի կռվենք, եթե ուզում ենք լավ ապրենք, պիտի լավ կռվենք, կռվի ժամանակ լավ ապրելը հնարավոր չէ, կռվի ժամանակ վատ կապրեք, ամեն ձևի դժվարություններ կլինի, բայց եթե ուզում ենք լավ ապրենք, պիտի լավ կռվենք, շուտ հաղթանակենք, ու հաղթանակից հետո սկսենք արդեն լավ ապրելը։ Հաղթանակն էլ ես ասում, իմ հաղթանակս էսօրվարան Արցախն է, դրանից հետո ես արդեն կսկսեմ մտածել մեր այնքան հողերը, մեր հարսը, մեր անին, մեր հողերը պիտի վերցնենք։ Հայրենիքը քո համար սիրո ծաղկաբույլ էր, ու դու այն սիրում էիր մանրամասն ու ամբողջապես, և որովհետև ագո դու էիր հայկյան նետի սուրհանդակը, դու էիր այն ժամկետանց իրավունքների մեծապատի ուղդյալը, Ավդուրի Պարավաթումբի հացեի քո խելահեղ կռիվներում արդեն հիմքն էիր դնում մեծ Հայաստանի, ու Արցախը ինքը արդեն քո հոգու վճիռներում Հայաստան էր, Կարս էր, Անի ու Տիգրանակերտ։ 92-ի հունիսին Գյուլապլուից ազերիների հրթական հարձակման ժամանակ ծանր վիրավորվեցիր։ 9 ամիս շարունակ կազդուրվում էիր, վերջապես 93-ի մարտին սրտատրոպ հասար Մյուրիշեն։ Տղերքը շարքերում էին ու սպասում էին քեզ, որովհետև դու ոչ միայն գումարտակի հրամանատարն էիր ագո, այլև այս ցավաշատ հողի տերն ու պատասխանատուն, ու տղերքը գերադասում էին քո կողքին լինել, քո գումարտակում, դու սիրում էիր նրանց ագո, Արկադի Զաքարյան, նրանք քո զինվորները չէին, քո բախտակից ընկերներն էին, Արեգը քո շտաբի պետն էր, բայց սիրում էիր քո Վլադի Գեղբոր պես, Ալյոշան քեզ փոխարինողն էր ու մշտապես կողքիդ, Գենան հեռավոր աշխաբադից եկել հասել էր, որ հատկապես քո կողքին կռվի, փոքր շուրան հայտնվել էր քո գումարտակ ու չէր պոկվում քեզանից, տղերքը Երևանից, Էջմիածնից, Աշտարակից եկել էին հատկապես քո գումարտակ։ Մտահոգ, հոգնատանջ դեմքի ժպիտը փառավոր խաղաղություն էր սփռում, ու ամեն ոք քո մեջ հույս էր տեսնում, քո մեջ հաղթանակ էր տեսնում։ Համագյուղացու հոգսն ու ցավը քո կռվի մի բաժինն էր, ու ջանում էիր ինչ-որ կերպ օգնել գյուղացուն, զոհվածի ընտանիքին, կարիքավոր ծերերին։ Գիտեմ, ուխտել էիր, Քարեգի ու Մաթեգի բարձունքներին հաղթական արշալույս էր բացվելու, ու առաջնահերթ պիտի վերանորոգեիր գյուղի դպրոցն ու հինավուրց մատուռը, զոհվածների համար պիտի հուշարձան կանգնեցնեիր, ու վերջապես Ալեքսանդր, Սերգեյ ու Արտուրիկ որդիներիդ համար տուն կառուցեիր։ Ագո, տեսա, քարը թափել էիր, բայց այդպես էլ քարը քարին չդրեցիր։ Մեր հերոսներին, որ մենք ուզում էինք հիշատակել, մեր Անդրանիկին, մեր Դրոյին, մեր Նժդեհին, չէին թողում, դասերի ժամանակ դպրոցներում չէին թողում, որ իրանց մասին խոսենք, բայց մենք պիտի դասերակիք մեր սերունդին, որ պիտի խոսենք Վարդանի նմաններին, Աշոտի նմաններին, Արմենի նմաններին մասին, պիտի մենք խոսենք ու այնպես անենք, որ մեր երեխերքը չմոռանան, գրքերում գրենք, դասագրքերում գրենք դրանց մասին, հուշարձան կառնացնենք, մենք պիտի այն ձևը անենք, որ այդ ձևը ուշ չլինի, ձևը գերիշխանություն չլինի, որպեսզի մենք ազգային ենք, մեր ազգի հերոսներին չմոռանան։ Պիտի չմոռանայիր այդ հերոսներին, ու ինքդ էլ հետո պիտի դասվեիր այդ շարքերին։ Դու գիտեիր այդ մասին ու հաճախ էիր ասում, ափսոս գնալու եմ, անելիքները շատ են, բայց գնալու եմ։ Գնալու էիր, որովհետև հարատև անվայրեջ ճախրանքը կայանատեղի չունի ագո, որովհետև նավը պիտի հեռանա դեպի հորիզոն, մեծ նավին մեծ նավարկություն, քո նավը ագո բեկյալի ավարտ չի ունենալու։ Եկել էի Արցախ միտք ու ժապավենիս հանձնելու կարոտյալ երկրի կերտումը,
մատենագրելու նրանց սխրանքը, ովքեր որ բացած հողը տուն էին դարձվում, ու տեսակ քեզ։ Միշտ դիրքերում էիր, եթե ավդուրում խաղաղ էր, շտապում էիր նորշեն կամ աշանի դիրքերը, պիտի ստուգեիր պահակակետերը, օրը առանց խրամատիկու համար չեր անցնում, պիտի ստուգեիր գետնափոսի հարմարությունը, պիտի զննեիր թշնամու դիրքերը, տղերքի խոսքու դարդը քոնն էր, նստում էիր խոսքու զրույցի, խորհուրդներ էիր տալիս, ստուգում զենքերի վիճակը, ինքնամռած լեռնական հայ, պատվարժան զինվոր, քո բաժին կռիվը տվեցիր արժանապատվորեն, որդիաբար ու նվիրվածությամբ, անմռունջ տանելով այն ցավը, որը քեզ էր բաժին հասել ու որից դու չհրաժարվեցիր։ Երևի այս կռիվը կշարունակվի։ Այո, երևի կռիվը Մարտունիում երկար շարունակվեր, եթե ազերի խուժանի դեմը չկաննեին Արմենչոն, Մերուժանը, Վլադիկը, Ագոն։ Ազերիների ոչ մի հրասայլ չմտավ Մյուրիշեն, հրասայլի ոչ մի թրթուր Մյուրիշենի հողը չպաղձեց։ Քեզ հանդիպեցի, երբ վերջապես պահը գտար, այցելեցիր տուն ու գկվեցիր Արտուր որդուդ։ Եկալես բալա, հա եկալում ջանա։ Եկ մոյդ խտտիմ քինա, մտ հայդի եմ, մոտ այմ։ Սետ է գեյ։ Եկ, ինչս բալ։ Ինչս բալ։ Իշկա, իշկա։ Իսա գորձ է։ Կարմակ, բոստանը բենի կարմակ բարը։ Մովածի կամ, իշկա։ Մովածի կորձ է։ Սնանում պաղավորի պրսանում։ Լավ, լավ կարսի։ Կելա� Բայլի մին լավ տղատը, բայլ չէ պիտի մին լավ տղատը, գործ ու նիք շիրանի չանում։ Եվ դիմը սապապան մենք հայան։ Հաջող, դատան։ Պապուն հաջողորը։ Հաջող, բոլը հաջողորը, պապուն հաջողորը։ Հրա, հաջող։ Հաջողորը պապուն։ Հոգիտ խրոված էր, երեք օր առաջ ապրիլի 12-ին Յուսուփ Ջանլուի մարտի ժամանակ զոհվեց Վլադիկ եղբայրը։ Սուքը դեռ չէր սառել, սուքը դեռ չէր դարել վիշտ, բայց դու շտապեցիր դիրքերը։ Սվետան ճամփիտ օրնանքի ջուր շաղտվեց ու գնացիր։ Մատուրի զույգ մոմերը մնացին, հողին մագիլ արմատներով կարճած հնամենի կաղնին մնաց, մնաց մոլոր կինդ Արտուրին գրկած, քարեգի ու մաթեկի հաղթական կամարին հառաչանք տեսա, տեսա այգի ծաղկուն ծառերով ու քարերը տեսա, որ այդպես էլ չդրեցիր իրար վրա, բայց քեզ Ագո մարդ Աստծո այլևս չտեսա։ Դու գնացիր, դարձար հավերժի ճամփորդ։ 1994 թվականի ապրիլի 16-ն էր, ընդամենը մի քանի օր էր մնում զինադադարին, կար ու չկար այդ պատերազմը, առավոտից ռազմագիծը խաղաղ էր ու ոչ մի կրակոց։ Արկադին որոշեց հոգու հանգստության համար ստուգել պահակակետերը, ընկերներից երեքը միացան նրան։ Դեռ զննում էր ազերիների դիրքերը ու արձակված մեն միակ կրակոցը, Յուսուփ Ջանլուի դիրքերի և ով գիտի, գուցե այս պատերազմի վերջին կրակոցը դիպավ Ագոյին։ Հարգանքի խոնարհումի ծեսերը տրված են, մխիթարումի ու հրաժեշտի խոսքերը ասված են, բայց ես քեզ հրաժեշտ չեմ տալիս Ագո, քեզ ասում եմ ի տեսություն եղբայր, գիտեմ մի լույս է իջնելու Ագո ու դու այդ լույսի հետ հայտնվելու ես, քո եղբայր ընկերներին, քո քույր եղբայրներին, լույս որդիներիդ ու կնոջդ պիտի ասեմ,
Ագոյին նմանները 100 տարին, 1000 տարին մեկ են գալիս, բայց մեկ է, սպասելու ենք այդ հայտնությանը։ Սպասելու ենք, որովհետև Մյուրիշենը Հայաստան աշխարհի զարգերակ դարձնող զինվոր ու հրամանատար Արկադի Զաքարյանը դեռ անելիքներ ունի Կարսում, Անիում, Տիգրանակերտում։ Լոխ լավ է իննանան, Ագո, ամեն ինչ լավ է լինելու, Ագո, երանի քեզ, Ագո, երանի այն դավանանքին, որի համեզ զինվորն է իր ու անմնացորդ նվիրյալը։ Ինձ տեսա քեզ եղբայր լինելու իրավունքի տեր ու պիտի զեկուցեմ քեզ հրամանատար, որ ոչինչ կորած չէ եղբայր, դրախտի սպասյակները թող գուրգուրեն քո վերքերը, իսկ մենք քո դասերը սերտելով ենք ապրելու։ Ազգի համար զոհվելը ու հայրենիքի համար զոհվելը դա պատիվ է։